Բարև ձեզ, ես Արմեն Ղազարյան եմ Կապանից, այսօր նվնաձորում ենք, սա Հայաստանի ամենահարավ արևելյան կետն է, մենք հրավիրված ենք նվնաձորի դպրոց, որտեղ հանդիպելու ենք երեխեքի հետ. Նվնաձորը շրջապատված է սարերով, ինքը գիրճի մեջ է, ու նվնաձորը նաև կարել է ասել Հայաստանի ամենացածր կետն է. Նվնաձորի մոտ Արաքսի ափին, ստեղից մի քիչ ներքև, 450 մետր է կետի մակարդակից. Այն ուղությամբ. Վայրի նուռ նվնաձորում. Նուրն էլ կարծես թե դեռ վրան։ Շարունակում ենք հետազոտել նվնաձորը։ Ըստ Դավիթի տեղեկատվության, խորհրդային ժամանակներում այստեղ նաև աքսորականներ են ապրել Հայաստանի տարբեր մասերից։ Դավիթ, հաստատում ես։ Այո։ Եվ այդ պատճառով այստեղ զուտ ոնց մեղրու բնակություն չի եղել, եղել են տարբեր տեղից աքսորականներ ու նաև մեր հարևան ժողովրդի ներկայացուցիչներն եղել, իրանց տները հեռվում երևում են։ Նվնաձորի դպրոցը 16 աշակերտներով։ Դժվար է ասել, թե 16 աշակերտից քանիսը կմնա Եվրոպայից վերջին գյուղում։ Միքայելը հայ է, ով մեծացել է Իսպանիայում, Եվրոպայի հարավ արևմուտքում, ու հիմա ինքը աշխատում է, ապրում է, աշխատում է Նվնաձորում, Եվրոպայի ամենահարավ արևելյան կետում։ Միկա ջան, ո՞նց է քեզ բախտը բերել հասցրել Նվնաձոր։ Ո՞նց է ինձ բերել բախտը։ Ես ճիշտ ասած արդեն 4 տարի աստեղ եմ, դու ամենից լավ կիմանաս, Տանձավերում էինք սկզբից, հետո ես սկսեցի ընդեղ տարբեր ծրագրեր անելուց, որ հասկանամ, որ իմ համար շատ կարևոր է արմատից աշխատել, այսինքն երեխաների հետ, որոնք որ քիչ մասն են, հա, մեր երկրի, բայց մեր 100% ապագան են, և մի կրթական ծրագիր տեսա, Դասավանդիր Հայաստանը, և որոշեցի ինչի չէ միանալ այդ ծրագրին որպես ուսուցիչ առաջնորդ, և ես Սյունիքում էի իհարկե ուզում մնալ, այս հնարավորությունը կազմակերպությունից դուրս եկա, որ այցելել եմ Նրնաձոր։ Ճիշտ ասած ես գրեթե ոչ մի բան չի ճանաչում Նրնաձորից, մենակ լսել էի դա, հա, որ հարավից կարելի ասել Եվրոպայի վերջի գյուղն է, և եկա այստեղ որպես ուսուցիչ, արդեն 3 ամիս աստեղ եմ, ծրագրեր ենք զարգացնում, երեխեքի հետ աշխատում եմ։ Միկ ջան, ինչով է դժվար կամ ինչով է հեշտ երեխեքի հետ աշխատել այս, նու, վսյոտիկի ինքը հեռավոր գյուղ է, էլի, ամենամոտի գյուղը ստեղից 10-ականի կիլոմետր է, ավելի մոտիկ է Պարսկաստանը կամ հայկական այ գյուղ։ Իհարկե, ամենադժվարը կարող եմ ասել, որ երեխաներ են ինչ-որ ձևով հույսը կորցրել, այսինքն իրանք ավելի շատ մտածում են, ինձ թվում է, մեծ ամասնությունը մտածում են գնալ, քան թե մնալ, ստեղ ինչ-որ մի բան անել, որ երեխաներին չես է կարա մեղադրես այս վերջի իրավիճակներից, բայց երեխաներիդ աշխատելուց իմ հոգին բավականի հանգիստ է, որովհետև դա կապ չունի, կմնան, դուրս կգան ինչ-որ նախաձեռնություն, կստեղծեն գյուղում, թե ուրիշտեղ, իրանց հմտությունները, իրանք բոլորն շատ ուժեղ հմտություններ ունեն, ուղղակի ինչ-որ մեկը պետք է, որ իրանց հմտությունները իրանց օգնի բացահայտեն, հա, մենք ոչ ինձ թվում է որպես ուսուցիչ, ոչ թե իրանց պետք է մի բան սովորացնենք, այլ պետք է ուղեկցենք ճանապարհով, որ իրանք իրանց բացահայտեն, իրանք իրանց պոտենցիալը հասկանան,
Եվ արդեն իրանք որոշեն, ուզում են մնան, ուզում են գնան, եթե ուզում են մնան, հասկանան ոնց որ որ իրանք ակտիվ են, որ իրանք պետք չի սպասեն, որ ինչ-որ կառավարությունից կամ ինչ-որ միջազգային կազմակերպությունից մեկը գա իրանք փրկի, այլ իրանք կարող են հենց ստեղծել այն դրախտը, որտեղ որ պատկերացնում են իրանք, հա։ Դավիթը հարց ունի Միկային։ Միկա ջան, իսկ օրինակ ինչ ես կարծում Ֆրանսիայից, Ամերիկայից, Ռուսաստանից կարող են մեր սիրելի հայրենակիցները, ինչպես հրեաները վերադարձան Իսրայել, վերադառնալ ու հենց այստեղ նռնաձոր, հնարավոր է քո կարծիքով նման բան։ Այնեք, ես կարամ իմ անձնական փորձից օրինակից դրան պատասխանեմ, ես չի պատկերացնում, որ եստեղ կմնամ։ Ինչի համար, որովհետև այն բոլոր դժվարությունները, որտեղ որ դու ստեղ ունես, ես չունեի, հա։ Բայց երբ որ դու վերադառնում ես հայրենիք, հայրենիքը դա ինչ որ մի հատ artificial, հա, ոչ բնական բար չի, հայրենիքը դա, չգիտեմ, պոլիտիկների ձեռը, դա ռազմավարություն չի, հայրենիքը դա երբ որ դու ստեղ ես, քո հողում ես, ու այդ հողը քեզ ուժ է տալիս, էներգիա է տալիս, ու իմ փորձը ես կարամ ասեմ, եթե դու ինձ ես հարցը տար Իսպանիայում, ես կծիծաղեի, բայց ստեղ ես զգում եմ այդ ուժը, զգում եմ այդ էներգիան, ու ինձ այդ դժվարությունները գրեթե իմ համար կատակ են, որը որ 4 տարի առաջ ես կասեի, չէ, ոնց կարող ես մնամ առանց ջուր, չէ, ոնց կարող ես, չգիտեմ, գիշերները սառեմ, չէ, ոնց կարող ա, բայց երբ որ այդ էներգիան, երբ որ այդ հայրենիքը, երբ որ այդ մայրենիքը քո մեջ կա, այդ ուշադրությունն ուղղակի դուրան չես տալիս եւ սկսում ես պայքարել եւ սկսում ես ինչի՞ չէ, ֆաշիզմի դեմ պայքարել, եւ դա քեզ մի անսպառնալի ուժ ա տալիս, որ Հասպարել, ոչ թե մնում ես տանջվելու, այլ հակառակը։ Տանձավերից հետո նռնաձորը ավելի դժվար բան է հաղթահարել, կամ եթե համեմատում ես, տանձավերը Իսպանիայի է համեմատ նռնաձորի, չէ՞։ Այո, այո, ես էլ ասում եմ, որ պետք չի այդքան հեռու գնալ, այլ երբ որ ինձ հարցնում են Իսպանիայից, բանից, ես կարամ ես տանձավերին, ես չգիտեմ, մեր անտառներին էի արդեն սովորել, մեր ջուրը, մեր բանը, եւ գալիս այստեղ, չեմ ուզում ասել, որ նռնաձորը ավելի վատն է, քան տանձավերը, ու ամբողջը փոխվում է։ Չէ՞ստեղ հրաշք է, սա իրականում բնության հրաշք է, ու ինքը այսպես կիսաանապատային, կիսալեռնային, կիսասարային, այսպես հետաքրքիր վիճակ է շատ։ Ամբողջովին փոխվում է, եւ կլիման, եւ կենցաղը, եւ բաները, եւ այն քեզ թվում է, որ դու այդ ամբողջ դժվարությունները անցել ես, ոչ, չէ, ուրիշ ձեւի դժվարություններ են, հա, քո դեմը գալիս, ու այդ process-ը նորից է սկսում, հա, ու ոնց որ ասում են, չէ՞, մինչև կյանքից վերջի օրը միշտ սովորելու բան կա, դա իմ ամենամեծ օրինակն է։ Հա, սա Միկայի տունն է, հա, նռնաձորում, Միկայի դղյակը, նռան ծառերկանիքը, կարելի ասել նաեք Եվրոպայի վերջին տները։ Դերևս ոտքի են։ Հա, այսինքն այս տներով Եվրոպան վերջանում է, ու Միկա ջան, ինչ կուզեիր ասել որպես վերջաբան մեր հանդիսատեսներին։ Շատ ջան, կուզենայի ասել, որ բոլորս է գիտենք, Սյունիքում ես վերջի 3-4 ամիսը էլ ճանապարհները փակեցին, էլ հումանիտար կրիզիս ունեցանք, էլ կրակոցներ, ռմբակոծություններ եւ այլն, բայց Սյունիքը վիրավոր, բայց ոտքի է ու դիմադրում է, ու երևի պետք է մենք բոլորս սկսենք փոխել մեր մտածելակերպը եւ այդքան չդժգոհենք ամեն ինչից, որը որ դժգոհել է լապետ, բայց դժգոհելիս նաեւ պետք է գործել, ու ես կհրավիրեմ բոլոր այն, թե հայրենակիցները Հայաստանում, թե դրսի սփյուռքահային, որ որ դեռևս իր սրտում ունի այդ երազանքը, որպես Հայաստան, որպես այդ Հայաստանը որպես դրախտ, Հայաստանը որպես աշխարհի կենտրոն, ում մեջ երդ կրակը վառվում է, միանալա պետք եւ գործելա պետք։ Պետք է չսպասենք նոր պատերազմի, պետք է չսպասենք նորից հողեր գործնել, այլ մենք պետք է ստեղծենք սկզբից մեր երազած հայրենիքը, ու որ կարողանանք պայքարել այդ հայրենիքի համար։ Հենց որպես դիտող, եթե դեռևս կա այդ հույսը ու այդ կրակը քո մեջը, հրավիրում ենք, եկ դու էլ քո
ինչ որ մի մասը դեր, ինչ որ մի գործողություն արա։ Աստված տա, Աստված տա։ Ինչ զգացմունքով եմ հեռանում Նվնաձորից։ Մարդիկ այստեղ իրենց լքված են զգում։ Երեխաները նույնպես իրենց այստեղ լքված են զգում։ Հայաստան է, բայց Հայաստանից կտրված։ Ու որպեսզի այս գյուղը միանա Հայաստանին, պետք է գանք, պետք է շատ դերով գանք, պետք է ճանապարհ ասֆալտապատել, պետք է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանում ապրելով մենք զգանք, որ ապրում ենք Հայաստանում։ Նվնաձորը ժամանակին աքսորավայր եղել ու դեռ այդ զգացմունքը մի քիչ մնում է դեռ։ Ու դա մեր ամեն մեկիս մեղքն է, ու ամեն մեկիս պարտականությունն է այնպես անել, որ Հայաստանում չլինի գոնե մի քառակուսի սանտիմետր, որտեղ դու զգաս, ոնց որ դու աքսորավայրում ես։ Դա մեր ամեն մեկիս պարտքն է, ամեն մեկիս խնդիրը։ Ես հիմա ամենակարևորի մասին, Միքայելը և երեխաները մի հետաքրքիր նախագիծ են մշակել, որին անպայման պետք է աջակցել։ Դա գյուղի կանաչապատման և արկածային տուրիզմի զարգացման մի փոքր նախագիծ է, ու ինքը ունի շատ հետաքրքիր անուն՝ Էյնշտեյնի ընձառյուծները։ Դե ընձառյուծները հասկանալի են, չի, որովհետև երբ որ նայում ես այդ կարմիր ժայռերին, հասկանում ես, որ հաստատ այստեղ պետք է ժամանակ առ ժամանակ ընձառյուծները տեսնել, ու դա ինչ-որ արկածային տուրիզմի սիմվոլ կարելի ասել։ Իսկ ինչու Էյնշտեյնի, ես Միքայելին հարցրեցի, դու մի ասա, որ Էյնշտեյնը արդեն սելեբրիթի է Նվնաձորում, Միքայելը շատ հետաքրքիր դաս է պատրաստել Էյնշտեյնի մասին, ու դրանից հետո Էյնշտեյնը շատ նշանավոր է այդ դպրոցում, այդ գյուղում, ու այդպես էլ դարավ Էյնշտեյնի ընձառյուծները։ Այնպես որ եկեք աջակցենք այս crowdfunding-ին, ու տեսահոլովակի տակ հենց առաջին կոմենտի մեջ մենք կտնենք հղումը, ու այդ հղումով կարող ենք նախագծին ծանոթանալ ու աջակցել ֆինանսապես։ Եկեք էդ անենք։